Ողջույն, հարգելի հետևորդներ, եթերում Genius-ի շաբաթվա ամփոփումն է։ Պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմով ռուբլին շարունակում է արժեզրկվել։ Վրաստանում թանկացումներ են։ Հիմնականում թանկացել են առաջնային օգտագործման սննդամթերքները։ Ախակալաք քաղաքապետարանում հայտարարված 11 թափուր աշխատատեղերը համալրվել են նոր կադրերով։ 21-րդ դարում ենք ապրում, բայց պատկերացրեք, այսօր Սունդայում խմելու ջուր չունեն։ Մարտի 10-ին նրանք բողոքով եկել էին քաղաքապետարան։ Հանդիպեցին պատգամավորին, սակայն այդպես էլ չստանալով հստակ պատասխան քաղաքապետարանից հեռացան հուսալով, որ գոնե այս անգամ խնդիրը լուծում կստանա։ Քաղաքից ընդամենը 5 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Մուրջախետ գյուղ հասնելու համար 1 ժամից ավելի ժամանակ է հարկավոր, քանի որ գյուղ տանող ճանապարհները քարուքանդ վիճակում են։ Նույն իրավիճակն է նաև ախաքալագի շրջանի Կորխ, Ալաստան, Մաջադյա և այլ գյուղերում։ Ընդգծենք, որ թվարկված գյուղերի ճանապարհների ասֆալտապատում այս տարի չի նախատեսվում։ Հայ կրթական հիմնարկությունը հայտարարում է կրթաթոշակի մրցույթ նոր ուսումնական տարվա համար Վրաստանում սովորող ուսանողների միջև։ Մրցույթին կարող են մասնակցել այն ուսանողները, որոնց միջին որակական գնահատականը առնվազն 75 միավոր է կազմում։ Վրաստանում 200 լարիով պատվաստումը խրախուսող ծրագիրը կշարունակվի մինչև մարտի 31-ը։ Միանվակ 200 լարի կստանան 50 տարեկանից բարձր բոլոր այն քաղաքացիները, ովքեր կպատվաստեն COVID-19 պատվաստանյութի առաջին չափաբաժնով։ Իսկ նույն տարիքային խմբի անձիկ, ովքեր կպատվաստեն խթանիչ դոզայով, կստանան 100 լարի։ Այս շաբաթ ասկանն էինք նախատեսել մեր եթերում։ Հետևեք մեզ, եղեք տեղեկացված։ Մինչ նոր հանդիպում։